Սիրիայի հյուսիսում թուրքամետ խմբավորումները վնասում են մշակութային արժեքները։ Օրինակ Թել Աբիեդում վնասել էին հայկական Սուրբ Խաչ եկեղեցին, իսկ վերջերս հայերին կոչ էին արել վերադառնալ, բայց այս ամենը Արաբագետ Սարգիս Գրիգորյանի գնահատմամբ ավելին չէ, քան PR ակցիա։ Այս առումով մենք վտանգ ունենք, որ կան հայտնվել են Սիրիայի որոշ հատվածում անկանխատեսելի ուժեր, որոնց հետևում կանգնած են որոշակի տարածաշրջանային խաղացողներ, և այս ուժերը բավական վտանգ են իրենցից ներկայացնում էթնոդավանական փոքրամասնությունների, այդ թվում հայերի համար։ Արաբագետն ասում է, Իլիպի վարքագծում նկատել է որոշակի ուղղորդումներ, թիկունքում Թուրքիային է տեսնում։ Վելուծում է 2014-ի սեպտեմբերի 21-ին Իսլամական պետության վերահսկողության տակ գտնվող դերձորում պայթեցվեց հայկական եկեղեցին ու հիշեցնում է, որ ընդհանրապես Իլիպն այդ ոճով աչքի չի ընկնում։ Թուրքիան անընդհատ ցույց է տալիս, որ իրենք այսպես բարիդրացական, այսպես լավ են տրամադրված այդ ընդդավանական փոքրամասնությունից, բայց առայությունից, որ մենք հակառակն ենք տեսնում։ Սա կարծում եմ նման է նաև քեսաբի ռազմական գործողություններին, եթե հիշում եք, էլի մարտի 21-ին, որ եղավ 2014 թվականին, երբ որ էլի այդ խմբավորումները Թուրքիայի կողմից հովանավորվող, էլի նույն տեսանյութերն էին հրապարակում հայկական եկեղեցիներից, կոչանելով հայերին վերադառնալ եւ այստեղ գալ, աղոթել եւ այլն, բայց մենք տեսանք, չէ, ինչ եղավ։ Նոյեմբերի 11-ին երկու հայ հոգևորականների սպանության պատասխանատվությունը ստանձնել էր Իսլամական պետության ահաբեկչական խմբավորումը, իսկ թուրքական կողմի PR արշավը դարձյալ չուշացավ։ Միմյանց հետևից դատապարտող հայտարարություններ տարածեցին նախ արտաքին գործերի, ապա պաշտպանության նախարարությունները։ Կամիշլիի հայ կաթողիկ եկեղեցու հովապետ Տեր Հովսեփ Քահանապետոյանն ու նրա հայրը զոհվեցին Դերձորի ճանապարհին, գնում էին ստուգելու, թե ինչ վիճակում է տեղի հայկական եկեղեցին։ Ես չեմ ուզում ճիշտն ասած կարծել, որ սլակները ուղղվում են կոնկրետ հայերի նկատմամբ, այդուհանդերձ որոշակի մտավախություն կա, որ կարող են նման սլակները ուղված լինել ընդհանուր առմամբ քրիստոնյաների նկատմամբ, եթե խոսքը գնում է ուրեմն այսպես կոչված Իսլամական պետությունը ահաբեկչական խմբավորման մասին, որն իր վրա վերցրեց պատասխանատվությունը մեր կաթողիկ եկեղեցու, հայ կաթողիկ եկեղեցու հովապետի եւ իր հոր սպանության դեպքը, կարելի է ենթադրել, որ Իսլամական պետության ահաբեկչական կազմակերպության այո սլակները կարող են ուղված լինել ընդհանուր առմամբ քրիստոնյաների, այդ թվում նաև այո հայերին։ Ողբերգության անդրադարձավ նաև Վատիկան Նյուզը, իսկ Ռոմի Պապը Թվիտերում զորակցություն հայտնեց։ Կամիշլիի հայ կաթոլիկների կողքին եմ։ Ես աղոթում եմ նրանց, նրանց ընտանիքների ու Սիրիայում ապրող բոլոր քրիստոնյաների համար։ Կամիշլիում 5 քրիստոնյա համայնք կա, որից 2-ը հայ առաքելական ու կաթողիկ եկեղեցիներն են։ Դեսպան Գևորքյանն ասում է, այնտեղ մնացել է 600 ընտանիք, մեծ մասամբ տարեցներն են։ Մինչդեռ նախքան հակամարտությունը Կամիշլիում 8000 հայեր բնակվում։ Հասմիկ Արաքելյան, Արտակ Գևորքյան, Լուրեր։